Փաստորեն 3 միտարածաշրջանի համար բաղական աղը կարույց իրադարձություններ են տեղի ունեցել փոթորկված է, է տարածաշրջանը կարող ենք ասել 3-ը Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը ուղերձով ու ու հանդես եկավ եւ ճանաչեց Դոնեցկի եւ Լուգանսկի անկախությունը արևմուտքի խիստ քննադատությունների ընդհարկում եւ նշում որ բազմաթիվ իրավական միջազգային իրավունքի խախտումներով է այդ որոշումը կայացվել զանգվածային ակցիա à l'intérieur de nous. ը տարբեր հարձակներում Ուկրաինայում նաև Զելենսկին ուղերձով հանդես եկավ։ Այստեղ հետևանքների մասին ենք շատերս արդեն անհանգստանում։ Պարու Սիմոնյան, այս ամբողջ գործընթացը անկախության ճանաչման, իրավական գնահատական կուզանալը թահս կանալի է, որ գերտերությունները կամ միջազգային բազմաթիվ կառույցները, երբ որ գնահատականներ են տալիս, իրենց քաղաքական շահերից ելնելով են այդ գնահատականները տալիս եւ յուրաքանչյուր երկիր իր գործողությունները կատարում է գոնե ը իր շահերից դրդված։ Հիմա դուք կարող եք գնահատական տալ այս տեղի ունեցածին եւ ինչ հետեւանք կարող է ունենալ Հայաստանի, որտեղ շատ հաճախ այսօր նույնի շատերի հետ երբոր զրուցում ենք, ասում են որ տպավորություն ունեն որ այդ ուղերձը Պուտինի նաեւ ուղղված էր Մեծ հաշվի առնելով Լեռնային Ղարաբաղի կոնֆլիկտը։ Շատ ճիշտ է կընդգծում, որ տեկտոնական ճարժումներ են տեղ ունենում ամբողջ տարածաշրջանում եւ մեծ եւ փոքր տարածաշրջանում եւ մենք կարծես թե այսօրվա դրությամբ այդ ճարժումներից որևէ մեկում էական ազդեցություն չունենք, այլ միայն դրա հետևանքները կրողներ ենք։ Ինչ վերաբերում է կոնկրետ երկու սուբյեկտների հայդակալուն եւ նաեւ Ռուսաստանի Դաշնության կողմից ճանաչվելուն, դիտեք միջազգային իրավունքը բավականին ճկուն գործիք է։ Ազգային շահի սպասարկման համար պետությունները mfrac մեկնաբանում են միջազգային իրավունքայինպես, ինչպես որ համապատասխանում է սեփական ազգային շահին։ Մենք ինքներս պետք է ցանկացած իրադարձություն, որտեղի է ունենում մեր շուրջը, մեկնաբանենք այնպես, որ համապատասխանի մեր ազգային շահերին։ Եթե ուրախալիք Ռուսաստանի Դաշնության նախագահը իր հիմնավորումներում ճանաչման հետ կապված հիմնավորումներում երկու հիմնական ուղություներ տալիս։ Մեկը միջազգային իրավunքով երաշխավորված ազգերի կամ ժողոքների ինքնորոշման իրավունքն է, որը բացարձակ իրավունք է եւ որը մեր Արցախյան հիմնախնդրում ուղենշային նշանակություն ունի եւ պետք է ունենա։ եւ երկրորդը պատմական անարդարությունն է։ Պատմական անարդարությունը այն իմաստով, որ արհեստածին կազմակերպություններ են եղել, ոչ թե սովետական միության, այլ իջև սովետական միության ձևարարան ընթացքում դրանք, զուսակցական որոշման արդյունք են եղել, որ ինչ-որ մի տարածաշրջան տրվել է մեկ սուբյեկտի եւ այլն, եւ սա ուղղակիորեն համապատասխանում է մեր, մեր Արցախյան հիմնախնդրին։ Որովհետեւ Ադրբեջանի ինքնին արհեստածին կազմակերպություն է, բոլշևիկների կողմից ձևավորված, խրախուսված Եվ Արցախը Նախիջևան հանձնված է Ադրբեջանի էլի կուսակցության որոշման արդյունքում, որը որևէ ձևով չի համապատասխանում միջազգային ևական որևէ նորմ։ Էնպես որ եթե մենք սպասենք, որ իրադարձությունները զարգանան եւ մենք դրա հետևանքով ինչ-որ ոկուտ կամ վնաս կդրենք, ես կարող եմ երաշխավորել եւ որ եթե մեր անգործությունը լինի, ապա մի միայն վնաս ենք կդրել։ Եթե մենք գործողությունները իրականացնենք այն իմաստով, որ սկսենք ցանկացած միջազգային իրադարձությունից, տարածաշրջանային կամ ավելի գլոբալ իրադարձություններից օկուտներ քաղել եւ դա մեկնաբանել մեր ազգային շահի համապատասխան, ապա յերաշխավորում են, որ փոքր քայլերի ճանապարով գնալով ի վերջո կունենանք այն արդյունքը, որի մասին անընդհատ խոսում ենք։ Դրա համար իմ խնդրանքը, հորդորը, պահանջը մեր արտաքին երիտասերությունից այն է, որ пассив այս քաղաքականությունը դադարեցնի իդեպսա նոր չէ 30 տարի նու կամ ասել 25 տարի է ս passiv քաղաքականությունն է իվերջո հասկանանք որ միջազգային իրադարձությունների հետ կապված մեր գործողությունները պրոակտիվ պետք է լինեն եւ տեսեք մենք 20-ականի տարի վախենում ենք հայտարել որ ճանաչել ենք արցախի հանրապետությունը իսկ իմ համոզմամբ գործողություններով ճանաչել ենք բազմիցս Բայց հիմա էլ էլի խաթարվում է մեր արտաքին քաղաքական կուրսային իմաստով, որ վախենում ենք Բանկսային գործընթացին Վրաստանից, ինչպես վախենում էինք սրանից 5 տարի առաջ, 10 տարի առաջ, 15 տարի առաջ, առաջ։ Բայց տեսակ իրադարձությունները գալիս մեր վրայով անցնում են, ստтверվում է մեր ազգային շահը եւ էլի մենք վախենում ենք մեր շահը առաջտանել։ Ինչ է նշանակում Արայք Հարությունյանի Արցախի նախագահ Արայք Հարությունյանի այսօր առած հայտարարությունը, որով ողջունում է Պուտինի այդ որոշումը եւ Ինչ սпасում կարող ենք ունենալ, ինչ շրջադարձային փոփոխություններ կարող են լինել։ Օրինակ, կարծիք կա, որ Նիկոլ Փաշինյանը կարող է մեկել դառնալ Չի ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ի վերջո Դոնեսկ, Լուգանկի միթենական պետության մաս են կազմել ու Արցախը կարող է դառնալ այլևս ռուսական ազդեցության տարածք վերջնականապես նայավ իրավական արումով եւ միավորվի միթենական պետությանը։ Ինչ կարող է տեղի ունենալ։ Գիտեք, Կարծում եմ, որ ամեն ինչ կարող է տեղի ունենալ, որովհետև հնարավորությունները զարգացումների դարձել են բազմաvector, այսինքն ճյուղավորումները բիֆուրկացիաները, որ այսօր քաղաքական դաշտում արտակին քաղաքական դաշտում կարող են տեղի ունենալ, երբեմն նաև անկանխատեսելիության տարուն են իրենց մեջ եւ այս լավ դրությամ ավելի շատ ունեն, քան 3 ունեն։ Եվ հետևաբար հնարավոր զարգացումների վերաբերյալ կանխատեսում անելը, կարծում եմ, ոչ հրաապարական է, պետք է արվի այլ մի քիչ ավելի փակ դերերի հետևում պետք է արվի, որ մենք էլ պատրաստ լինենք դրան։ Ինչ վերաբերում է հայտարարությանը, կարծում եմ, ակնկալիքայիններ, որ այնույն իրավիճակում, ինչ որ Ռուսաստանի դաշնության նախագահ նկարագրեց, որ գտնվում են այդ երկու սուբյեկտները, այնույն իրավիճակում շատ ավելի ված պայմաններով, շատ ավելի հիմնավոր պայմաններով Արցախն է գտնվել եւ գտնվում է։ Եվ հետեւաբար միջազգային հարությունական կողմից ճանաչվելու ավելի մեծ շանսեր ունի։ Եվ սա եւս մեկ քայլ է, որ մեր գործընկերներին հուշենք, որ գիտեք ինչ կա, միևնույն երևույթները պետք է անվանել միևնույն բարերով, չի կարելի մեկ դեպքում մեկ այլ բարերը օգտագործել, մեկ այլ դեպքում մեկ այլ բարերը օգտագործել։ Ուննակատին է գործընկերներին։ Բոլոր միջազգային հարությունական գործընկերներին այդվում ԵԱԿՄԻՍԿԻ խմբի համանախագահներին։ Եթե օրինակ Կոսովոյի դեպքում Ֆրանսիան եւ Միացյալ Նահանգներն էին ասում որ Կոսովոն բավարարում է ինքնորոշվելու բոլոր չափանիշերին, բայց Արցախը դեռևս մտածում ենք բավարարվում է, բավարում է թե չէ, նույնը Ռուսաստանի դաշնության պարագայ, եթե Հարավային Օսեթիան, Աբխազիան, Դոնեցկը, Լուգանսկը բավարարում են ինքնորոշման իրավունքի չափանիշերին, բայց արցախի պարագայը մելի կացուկամի մեջ են հա որովհետև քաղաքական շահի հարց կա եւ բալանսավորելու հարց կա տարածաշրջանում ուժերի պետք է հասկանանք որ բոլոր գործընկերները իրենց շահերից ելնելով են իրենց հայտարարությունները անում բայց եթե նրանց անընդհատ հուշում ես որ արգելիներս եթե խոսում ենք միջազգային իրավունքով միևնույն երկու կետերը վերաբերյալ միևնույն բառապաշարը օգտագործեք Հայդ փորձերից մեկներ դիտสนենք մեկ հարցի շուրջ, թե պատահականություն, որ Արցախի ինքնորոշման հարցը, իշխանությունների, գործող իշխանությունները, այսպես թեթև зерքով մի կողմ դրեցին, դուրս դրեցին արհասարակ։ Եվ այդ դրամաբանության մեջ։ Գիտեք, այստեղ իհարկե քննադատական խոսք կարող եմ ասել, որ իրենց խոսքում առավել շատ ընդգծված չեն ցիտում ինքնորոշման իրավունքը, բայց միևնույն ժամանակ պետք է նշեմ, որ նշողներ կան եւ փարքածու որ դերьевս իշխանության մեջ գտնվող մարդկանց մեջ կան այնպիսիք ովքեր որ ընդգծում են ինքնօժմման իրավունքի առաջնահերթություն։ Հա, բայց ունի ուց է բանա որ խոսքում ասում են բազմաթիվ հիշեցումներից հետո փաստաթղթերում էլ չկա դրա մասին նույնավาส։ Եթե անգամ այդպիսին կան, անընդհատ դուք մենք մյուսները պետք է ճնշման միջոցով մեր իշխանության գործընկերներին անընդհատ հիշեցնենք, որ Այո, այսօր Հայաստանը բավականին ծանր իրադարձության պայմաններում է եւ ճնշող գործիքներ է Հայաստանի նկատմամբ շատ են, բայց դա չի նշանակում, որ ազգային շահի սպասարկման բարապաշարից պետք է հետ կհատ գտարել։ Պարոն Սիմոնյան, դեպքում ինչով կբացատրենք, որ օրերը, սա ազգային ժողովում քաղաքացիական պայմանագրի շոխ խմբակցությունը հրաժարվեց դատապարտել նախորդ տարվա հունիսի 15-ին Թուրքիայ եւ Ադրբեջանի միջև կնքված Շուշի հարչակագիրը։ Ինչու հրաժարվեցին դատապարտել։ Դա ինչով կբացատրեք, հա? Իհարկե իրենք ասում էին, որ դա կարող է խոչընդոտ հանդիսանալ բանակցությունների ինքները, բայց մյուս կողմից այսօր արդյոք Արցախը լիակատար իրավունք ունի։ Օրինակ Նիկոլ Փաշինյանին ասեմ, որ դու իրավունք չունես մասնակցել բանակցություններին։ Ինչու՞ է կատեգորիկ եմ ասում, բայց անուններով կոչ են գերուտներ։ Դե գիտեք, միանշանակ Արցախի հանրապետության շահերը պետք է պաշտպանվեն այնպես, ինչպես որ ցանկանում է Արցախի ժողովուրդը։ Եվ դա Այդպիսի պետք է լինի։ Ով կլինի բանակցողը։ Ընդգրավել պարագայ եմ Հայաստանի Հանրապետության գործադիր իշխանության ղեկավարն է բանակցողը, նաստեյցյան նա համարում ենք, որ լիազորված է Արցախի ժողովրդի կոգմիս նրա խոսքը առաջ տանելու համար, որտեղ ինքնորոշվողը Արցախի ժողովուրդն է։ Եվ ահա որ բանակցումը ընդդեմ այդ ժողովրդի իրավունք չունի որևէ հայտարարություն կատարել, որովհետև եթե այդ պիսիք կատարում է, ապա նա դադարում է спаսարկել այդ ժողովրդի շահը is քայլի շերևի աջակմամ որ եղած ժամանակել բազմից հայտարարում է այնուհին ազգային ժողովի ամբիոնից որ գործադի իշխանության ղեկավարի խոսքերի տակից մենք մի քանի ծերունդ դժվարությամբ ենք կարողանալու դուրս գալ կա, որովհետև այն արտահայտություններ այն բառապաշարը որ, որ օգտագործում են դրանք միջազգային հարության կոմիտեς անցկալում են որպես պետական դիռքորոշում որովհետև գործադի իշխանության ղեկավարը ինքը ունի իրավազորություն արտաքին քաղաքականության նկատմամբ պետությունում բոլոր բոլոր տեղերը և բնականաբար այստեղ հաջորդ ցերումները պետք է հիմնավորեն, որ կամ մեր գործադիր իշխանության ղեկավարը չի հասկացել ինչի մասին է խոսքը դրա համար հակա հայկական տվյալ պարագայում հայտարարություններ են հնչել նրա շուրթերից, կամ դա դիտավորության արդյունք է, որը տանում է դեպի քրեական օրենսգրկով նախատեսված առարկ։ Սա բաց ապագային եմ թողնում, կախված ինչպեսի զարգացումներ տեղի ունենան իհն վերաբերում է շուշի իર્չակագիրին դա ապորինի իર્չակագիր է բոլորըս էլ գիտեն բայց այնու ամենայնիվ արդեն նաև արցախի օրենsdրությամբ է դա ապորինի իર્չակագիր որովհետև արցախը ընդունեց բռնազավթված տարածքների վերաբերյալ իրավական ռեժիմի վերաբերյալ օրենքը համաձայն որի բոլոր բռնազավթված տարածքներում ադրբեջանի կողմից բռնազավթված տարածքներում կատարվող գործողությունները որոնք չեն ստանում արցախի հանրապետության օրինական իշխանությունների այսպես թույլտվությունը ապորինի են համարվում։ Այնտեղ մուտքը, ելքը, շինարարությունը, գործողությունները, որոնք կատարում են առանց Արցախի իշխանությունների թույլտվության, ապորինի են։ Այդ թվում նաև այդպիսի հաստատթղթի ստորագրումը, որը ուղղակիորեն հայկական շահերին հակառակ է եւ հերահար գնացող նպատակներ ունի։ Գիտեք ինչ կա, մեր Արտակին Գերատեսչության, ես որպես ինստիտուցիոնալ ամակարգեմ դիտարկում, որը 30-ամյա պատմություն ունի։ Կարևորագույն խնդիրներից մեկը ոչ միայն այսօր է ցածկել, ո՛չ եղել է 30 տարին է ընթացքում, դա пассив արտահին քաղաքականություն վարելն է։ Այսպես արձագանքողի դերում հանդես գալն է կամ ընդհանրապես չարձագանքելն է։ Եվ միշտ պատճառը հետել, հետել է եղել հետևյալը. հանկարծ չխանգարենք բանակցային գործընթացին, հանկարծ չխանգարենք քաղաքացիական չխանգարեն, հաստատման գործընթացին, անկամ եթե վնասում են ազգային ու պետական շահերը։ Ես եք ինչի հանգեցրեց այս մտավախությունը։ Եթե որ մենք իրավական գործընթացներ կարող ենք սկսել, չսկսեցինք Արցախի հանրապետության իրավունքների պաշտպանության ուղղությամբ։ Ադրբեջանի միջազգային հանցագործություններ կատարելու ուղությամբ Ադրբեջանի ռազմակառական ռեկովերացիա։ Ես նախկինում Ես նաև նախկինում, այո, ես 10 տարիա, 12-13 տարիա պայքարում եմ որ Ադրբեջանի դեմ իրավական գործիքակազմ օգտագործի, որ ադեր այսօրը չգանք, բայց եկանք հասանք այսօրը վերջի ի վերջո 20 թվականին Պատիազմից հետո հազիվ համոզեցինք, որտիսի ռասայական խտրականության բոլոր ձևերի վերացման կոնվենցիայի շրջանակները մագի դատանում ցորց ընդհաց կծվի, բայց պատկասխրեք, ոչ թե այդ 5-6 գործիկ ունեն, որ կարող ենք օկտագործել ճնշումը մեծացնելու ադրբեջանի դեմ։ Այսօր էլ նույն անգամ այդ պարտությունից հետո, ելի մեր արտաքին գերատեսչությունը, որբես ինստիտուտ չի կարողանում անցնել այդ կարևոր ճշմարտությունը, որ քո իրավունքները ոչ ոք չի պաշտպանելու, եթե դու ես պաշտպանես։ Արցախը ոչ ոք չի ճանաչել ու եթե դու ես ճանաչում